Բարև ձեզ արգելի հետևորդներ, մենք շարունակում ենք կարևորագույն թեմաների քննարկումները, այս պահին իմ հյուրն է քաղաքագետ Լևոն Մնացականյանը, բարև ձեզ պարոն Մնացականյան, շնորհակալ եմ մեր հրավերն ընդունելու համար։ Հայաստանի ներսում եւ Հայաստանի շուրջ շատ այսպես եռացող իրավիճակ է եւ ինչ որ իմաստով նաեւ Հայաստանի ներքաղաքական կյանքը գոյություն չունի, որտեղ բոլորը արտաքին քաղաքական ազդակներից սնվող process-ներ են։ Սրանց ելներով խնդրում եմ մի փոքր հնարավորինս հանրամատչելի ներկայացնել, թե այս պահին ինչ է կատարում Հայաստանում։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Հայաստանը այժմ շատ բարդ իրավիճակում է, ելնելով ներքաղաքական իրավիճակից, արտաքին քաղաքական որոշում ներկայացնելիս անընդհատ սխալներ են թույլ տալիս։ Հիշում ենք, որ նոյեմբերի 9-ի համաձայնագիրը ստորագրվել է Հայաստանի, Ռուսաստանի եւ Ադրբեջանի ղեկավարների կողմից եւ ռուսները այսպես մեծ եղբոր նման փորձել են կանգնեցնել պատերազմը եւ հանդարտեցնել կրքերը։ Այժմ մեր խորհրդարանական ուժերը, ինչպես տեսնում ենք, ավելի շատ, անդիմադիրների մասին է խոսքը, ավելի շատ դեպի արևմուտք են նայում, այսպես ասենք, իրենց հայացքներով, քան Նիկոլ Փաշինյանը, որը որ վերջին շրջանում հատկապես ակնհայտ ռուսամետ գործունեություն է ծավալում։ Տեսեք, Վլադիմիր Պուտինը եւ ինչպես նաեւ Սերգեյ Լավրովը բազմիցս հայտարարեցին, որ նոյեմբերի 9-ի համաձայնագրի բոլոր կետերը պարտադիր պետք է կատարվեն եւ դրա տակ ուզենք թե չուզենք ստորագրել է Հայաստանի Հանրապետության վարչապետը։ Հիմա ինչ են ասում մեր ընդդիմադիրները։ Ընդդիմադիրները խոսում են Արցախի հարցից, բայց բոլորը մոռանում են, որ պատերազմի ընթացքում, երբ Նիկոլ Փաշինյանը տեղեկացրել է իրավիճակի մասին, թե ինչ է լինելու, ինչ իրավիճակ է եւ Ռուսաստանի նախագահն առաջարկել է կանգնեցնել, ընդդիմադիրներն իրենց վերանով ասում են, որ համաձայն չենք եղել, որովհետև կար տարածքների կորուստ եւ այլն։ Թող հանկարծ կարծիք չստեղծի, որ ուզում եմ արդարացնել Նիկոլ Փաշինյանին, նա ամեն դեպքում պատմության մեջ մնալու է որպես պետական դավաճան եւ որպես հայ ազգի ամոթ։ Բայց պետք է ուշադրություն դարձնենք նաև մեր ընդդիմադիրների, խորհրդարանական ընդդիմադիր ուժերի գործողություններին, որոնք անընդհատ խոսում են բանակցելուց, բայց ռեալ չեն գնահատում Հայաստանի Հանրապետության եւ առհասարակ Արցախի իրավիճակը։ Հաստատի մենք հայտնվել ենք մի իրավիճակում, երբ Հայաստանի անվտանգության եւ Հայաստանի, ինչպես նաեւ Արցախի անվտանգության երաշխավորը Ռուսաստանի Դաշնությունն է։ Կամա թե ակամա այդ իրավիճակում ենք։ Հիմա անընդհատ այսպես կացայի մեջ եփվում են այս ներքաղաքական իրավիճակը, կրքերը թեժանում են։ Ես ինքս համաձայն եմ, որ Նիկոլ Փաշինյանը պետք է օր առաջ հեռանա, բայց բոլորս լավ հասկանում ենք, որ մինչև նա ավարտին չհասցնի իրեն հանձնարարվածը եւ նոյեմբերի 9-ի համաձայնագրով հանձն առած պարտավորությունները Նիկոլ Փաշինյանին չեն թույլ տալու, որպեսզի հեռանա երկրի ղեկավարի պաշտոնից։ Այսինքն թե ինքը հիմա ցանկանալ իրան թույլ չեն տա հեռանալ։ Ես կարծում եմ, որ այո, որովհետև իսկ ովքեր թույլ չեն տալու։ Ես արդեն նշեցի, որ նոյեմբերի 9-ի համաձայնագիրը ստորագրվել է Հայաստանի, Ադրբեջանի, ինչպես նաև Ռուսաստանի Դաշնության ղեկավարների կողմից։ Ուստի ռուսները հետևում են, որպեսզի այդ համաձայնագիրը կատարվի։ Բայց տեսեք, շատերս հաճախ մեղադրում ենք Ռուսաստանին։ Բայց եկեք հասկանանք, թե որ պահից եւ երբ խաթարվեցին հայ-ռուսական դաշնակցային հարաբերությունները։ Դա չի եղել 2018 թվականի գունավոր հեղափոխությունից սկսած, դա եղել է ավելի շուտ, մոտավորապես 2013 թվականից։ Այսինքն հիշում եք 13 թվականից հետո ռուսները տարեստարի բարձրացնում էին գազի գինը, մեսիջներ էին ուղարկում, որ այնպես չի, որ ամեն ինչ նորմալ է, ինչպես ներքին լսարանի համար այդ ժամանակ պնդում էին հանրապետականները, որ հայ-ռուսական հարաբերությունները բարձր մակարդակի վրա են եւ այլն։ Եվ այս միֆը, ներքին լսարանի համար պատրաստված միֆը, փչված փուչիկը պայթեց, ինչպես գիտեք, 2016 թվականի ապրիլյան քարոզիայից հետո ասեկոսներ են պատտվում, որ Սերժ Սարգսյանը համաձայնել էր, որպեսզի զիջեր որոշ տարածքներ։ Տեսեք, այստեղ եկեք չմեղադրենք նաև Սերժ Սարգսյանին, քանի որ բոլորս գիտենք, որ բանակցային գործընթացում ընդհանրապես դրված էր 5 շրջանների
վերադարձը, այնուհետև Արցախի միջազգային սուբյեկտայնության ճանաչումը, միջազգային կառույցների, ինչպես նաև տարբեր պետությունների կողմից, եւ Արցախը արդեն սուբյեկտայնություն ունենալով, որը որ պետք է հիմնված լիներ նախկին լղեին տարածքի վրա, եւ մենք չէինք կորցնելու նաև Շուշին եւ Հադրութը։ Կարգավիճակ ստանալուց հետո քննարկվելու էր Կելբաջարի եւ Լաչինի, այսինքն Քաշաթաղի շրջանների հարցը եւ ինչքան որ հիշում եմ, այդտեղ միջանցք պետք է կառուցվեր։ Բայց բանակցային գործընթացը մտավ փակուղի եւ 2018 թվականին արտաքին ուժերի, ինչպես նաև տեղական որոշ ուժերի ազդեցությամբ եւ ներգործությամբ Նիկոլ Փաշինյանը եկավ իշխանության եւ 2 տարին բավական էր, որպեսզի նա քանդեր պետությունը եւ Արցախը սկուտերի վրա մատուցեր Ադրբեջանին։ Եթե ելնենք այս տրամաբանությունից, ընդհանրապես քչերն են խոսում դրա մասին, բայց ես կարծում դրա անհրաժեշտությունը կա։ Դուք գիտեք, որ շատ այսպես մեծ արշավ էր, որ Փաշինյանին Սորոսն է բերել իշխանության արևմուտքը, բայց երբ որ մենք տեսնում ենք Ղարաբաղյան հարցի լուծման այսպես ավարտուն տեսքեր, ինչ որ հիմա մենք ստացել ենք այս պայդրությամբ եւ նաեւ ձեր խոսքը, որ քանի դեռ նոյեմբերի 9-ի հայտարարությունը կյանքի չի կոչվել ամբողջությամբ, Ռուսաստանը նաեւ ես համաձայն եմ այստեղ թույլ չի տալու Փաշինյանը հեռանա իշխանությունից, մենք կարող ենք նաեւ ենթադրել, որ հենց 2018-ին իրականում իհարկե կային այնտեղ նաև տարբեր ուժեր արևմտյաններ, բայց հիմնականում նաև Ռուսաստանն էր Փաշինյանին իշխանության բերողը։ Տեսեք, ես քանի որ Սերժ Սարգսյանը չէր կատարում այն պլանը, որը կոչվում է Լավրովի պլան, դուք գիտեք դա Ռուսաստանի առաջարկն էր։ Դա Ռուսաստանի առաջարկն էր, բայց տեսեք, ես բազմիցս խոսել եմ այս թեմայի մասին։ Նիկոլ Փաշինյանը իմ սուբյեկտիվ տեսանկյունից իշխանության է եկել բրիտանական հետախուզության ջանքերով MI6-ի, սակայն կարճ ժամանակ անց Ռուսաստանի հակահետախուզությունը Նիկոլ Փաշինյանին կարողացավ այսպես քաշել իր տակ, այսպես ժողովրդական լեզվով ասած, ու ստիպել Փաշինյանին կատարել իր կամքը եւ հանձնարարությունները։ Տեսեք, մենք խոսում ենք Լավրովյան պլանի մասին, բայց մենք ամեն դեպքում չգիտենք, թե ժամանակին, մեր երկրի ղեկավարները ինչ են բանակցել Կրեմլում, Բրյուսելում եւ առհասարակ, որովհետեւ ինչպես ես եմ հասկանում, ծրագրված էր, որ 2018 թվականին Սերժ Սարգսյանն ամեն դեպքում իշխանությունը զիջելու է Կարեն Կարապետյանին եւ ռուսների հաշվարկը միգուցե հենց այդտեղ սխալվեց, ռուսները իրենց հաշվարկի մեջ սխալվեցին։ Եվ սա ես որոշակիորեն դիտարկում եմ այսպես ռուսական, այսպես պատժիչ գործողություն, բայց շարունակում եմ չմեղադրել նրանց, քանի որ յուրաքանչյուր դեպք, իրադրություն ունի պատճառահետևանքային կապ, այսինքն ռուսներին առհասարակ ձեռնտու չէր իրենց ռազմավարական դաշնակցին այսպես մատնել, եւ թիկունքից հարվածել, բայց հարց է առաջանում, թե այդ ինչպես է, որ օրինակ Ռոբերտ Քոչարյանի կառավարման տարիներին հայ-ռուսական հարաբերությունները բարձր մակարդակի վրա էին եւ ելնելով նաեւ Ռոբերտ Սետրակիչի եւ Ռուսաստանի նախագահի ընկերական հարաբերություններից։ Այսինքն մենք ես առաջարկում եմ, որ յուրաքանչյուրս, մենք հայերս փորձենք փնտրել մեր մեջ եւ հետեւություններ անելով փորձենք հզորանալ, որովհետեւ 45 թվականին Գերմանիան էլ կապիտուլյացիա ենթարկվեց, բայց ինչպես տեսնում են Գերմանիան այժմ։ Բայց Հիտլերը գոնե ինքնասպան եղավ։ Դե ինչպես ի տարբերություն Փաշինյանի։ Մենք ինչպես տեսնում ենք, եթե Հիտլերը վերընտրվեր, դժվար թե Գերմանիան այսօրի հասներ։ Ինչպես տեսնում ենք, մեր երկրում այդ արժանապատվության եւ թասիբի պակասներ կա, ես պատմության մեջ չեմ հիշում մի դեպք, երբ պետական դավաճանը շարունակի պաշտոնավարել ընտրություններ անցկացնի հաղթի եւ փորձի անգամ մերկացնել ընդդիմադիրներին կամ չգիտեմ ցեղ շեպարտի նրանց վրա, սա աննախադեպ իրավիճակ է։ Սա ում թերացումն է նաև այս իրավիճակը, բացի իշխանություններից։ Իրավիճակ ասելով ինչ նկատի ունեք, այսինքն Փաշինյանը վերընտրվեց։ Փաշինյանը կարողացավ պահել իշխանությունը։ Քաղաքական ուժերի, հատկապես խորհրդարանական ընդդիմության, տեսեք, ուզենք թե չուզենք, ակամայից 2008 թվականից մինչև 18 թվականը հայ ժողովրդի մեջ գեներացվում էր ատելություն Ռոբերտ Քոչարյանի անձի հանդեպ։ Եվ մի քանի ամսում պարզապես հնարավոր չէր, այդ ատելությունը վերացնել եւ 2008-ից 18 հասցի։
Այդ տարիներից իշխանության է գտնվել Սերժ Սարգսյանը, ամբողջ մեդիան իրենց ենթակայության տակ էր։ Սա ինչ կարող է նշանակել ձեր պնդումը։ Դե բնականաբար որ երկրորդ ու երրորդ նախագահների մեջ տարաձայնություններ կան, ես չեմ որ պետք է քննարկեմ այդ հարցը, բայց դա երևում է, քանի որ հակառակ դեպքում գոնե միասնական դաշինքով կգնային ընտրությունների, ինչպես բոլորը սպասում ենք եւ ցանկանում ենք, բայց մենք հերթական անգամ տեսնում ենք, այսպես անկեղծ կլինեն, որ հայ ժողովրդի մոտ, հայ ազգի մոտ ընդհանրապես անձնական ամբիցիաները դոմինանտ են պետական ազգային շահերին։ Սա միայն այս ամենի համադրության արդյունքն է եւ ես բաց տեքստով խոսում եմ այս մասին, որպեսզի մենք ինքներս իրականում հասկանանք, որ անդունդի եզրին ենք մենք կարող ենք հերթական անգամ պետականություն կորցնել եւ կրկին պատմությունը նորից այսպես պտույտ կանի, հա, կկրկնվի։ Կարծում եմ պետք է սթափվել եւ զբաղվել գործերով, որ Նիկոլ Փաշինյանը հեռանալու է, դա միանշանակ, բայց ես կարծում եմ, որ 2 տարի դեռևս նա կմնա իշխանության, տեսեք շատ հետաքրքիր հայտարարություն եղավ թուրքական կողմից, կարծեմ 3, երբ արտգործնախարար Չավուշօղլուն հայտարարեց, որ չի պատրաստվում հանդիպել Ռուսաստանի հետ, Հայաստանի արտգործնախարարի հետ եւ պատճառաբանեց, որ քանի դեռ չեն կատա, Հայաստանը չի ճանաչել Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, որևէ բան առանց նախապայմանների, հա, հետագա հարաբերությունների հետ կապված քննարկել Հայաստանի հետ անտեղի է։ Ես այստեղ տեսնում եմ ավելի շատ ռուս-թուրքական հարաբերությունների սրացումը, քանի որ մենք եկեք բաց խոսենք, որ այժմ կատարում ենք Ռուսաստանի կամքը, իհարկե մեր սխալների պատճառով։ Ռուսաստան եւ թուրքական աշխարհ հարաբերությունները, ինչպես նաեւ Իրան եւ Ադրբեջան հարաբերություններն ինչպես կզարգանան, ես ձեր այդ պնդումը ինչ, այսինքն որ Փաշինյանը առնվազն 2 տարի ունի մնալու, ինչն է խոսում դրա օգտին։ Որովհետեւ մենք տեսանք ազդակներ Հայաստանի Հանրապետությունից, որ հայերը գնում են խաղաղության եւ կառավարության ծրագրում գործող կառավարությունը ներկայացրած խաղաղության օրակարգը զարմանալիորեն, այսինքն Հայաստանը պատրաստ էր, բայց ինչ որ պահից այսպես արգելակ դրվեց եւ մենք այժմ պետք է կարծում սպասենք ռուս-թուրքական եւ իրано-ադրբեջանական այսպես այս լարված իրավիճակի հանգուցալուծմանը։ 2 տարուց ենթադրենք, եթե Փաշինյանը հեռանա, ինչ ձևով ենք հեռանալու։ Չգիտեմ, հեղափոխություն, հեղաշրջում է լինելու, իր ֆիզիկական անվտանգությունը ապահովված է լինելու, թե ոչ, ձեր պատկերացումը։ Հիշում եք Յանուկովիչի այսպես ավարտը, հնարավոր է այնպեսի սցենար կրկնվի, քանի որ այստեղ արդեն արևմուտքի ֆակտորը կարելի է բացառել, որովհետև ցանկացած պետության համար, եթե հարևան երկրի ղեկավարը կատարում է քո կամքը, դա ամենացանկալի ղեկավարն է բնականաբար, քանի որ քո շահերը միանշանակ առաջ է ստանելու։ 2 տարի ժամանակահատվածը այսպես պայմանական է մի քիչ, որովհետև 2 տարի ասելով նկատի ունեմ Զանգեզուրի միջանցքի բացում եւ նոր քարտեզագրումներ։ Միջանցքը կբացվի դեռ։ Ըստ իս, այո։ Դրանից հետո Փաշինյանը անելիք չունենա։ Կունենա այն անելիքները, որ պետք է, այսինքն տարածքները զիջի Հայաստանի Հանրապետությունից արդեն։ Տեսեք, շատ հետաքրքիր է։ Փաշինյանը ես շատ լավ հիշում եմ, որ Մակրոնի հետ հեռախոսազրույցում պնդեց, որ Ղարաբաղյան կոնֆլիկտի հետ որևէ առնչություն չունի հայ Հայաստան-Ադրբեջան հարաբերությունները, այսինքն զիջվող տարածքները Փաշինյանը կարծես ինքնակամ է հանձնում։ Ինքը պնդում է, որ կապ չունի, որ ադրբեջանցիները հաղթել են Լեռնային Ղարաբաղին կամ Արցախին, հա։ Մենք խաղաղության օրակարգ ենք բերում եւ անգամ պարտվելուց հետո պատրաստ ենք ադրբեջանցիների հետ նստել սեղանի շուրջ։ Դուք ասում եք Փաշինյանը կատարում է Մոսկվայի կամքը։ Մոսկվա ինչին է պետք Հայաստանի այս կերպ թույլատրումը, այս միջանցքային տրամաբանությունը, ի վերջո տարածաշրջանում Մոսկվայի հիմնական մրցակիցը թուրքական գործոնն է, թուրքերն են եւ այս դեպքում թուրքերը ել ավելի են հզորանալու։ Տեսեք, ինչու են իրենց դաշնակցի հաշվին, թեկուզ եւ վերջին 3 տարին ապաշնոր կառավարվող դաշնակցի հաշվին սնուցում իրենց թշնամիներին։ Տեսեք, ես ասացի արդեն, որ ինչ որ պահից կարծես այդ խաղաղության օրակարգը այսպես արգելակվեց եւ Նիկոլ Փաշինյանը այժմ
չունի դեռևս որևէ պատասխան, Իլհամ Ալիևին կամ Էրդողանին, ես կարծում եմ այդ արգելակների հեղինակը Ռուսաստանի Դաշնությունն է, ճիշտ է կանխատեսում եմ, որ միջանցքն ամեն դեպքում բացվելու է, բայց ուրախ կլինեմ, որպեսզի Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքից որևէ մետր չզիջվի թշնամուն։ Երբ որ Փաշինյանը այսքան թուրքական շահը սպասարկում է, ինչու են դուք առաջին փորձագետը չեք ընդ որում քաղաքագետ Արմեն Հովհաննիսյանն էլ այն կարծիքին է, որ Փաշինյանը ի վերջո գործը կատարելուց հետո փախնելու է Մոսկվա եւ այնտեղ է ապաստան ստանալու։ Դուք եւս այդ կարծիքին եք։ Սցենարը մոտավորապես նմանատիպ քաղաքների տարբերություն կասենք, դուք ենթադրում եք, որ գնալու է Սոչի, ասենք, թե բովանդակային տարբերություն կա։ Չէ, սցենարը կարող է կրկնվել, ավելի շատ հնարավոր է քաղաքները տարբեր լինեն, թե չէ ռուսական։ Շատ լավ, Ռուսաստանը։ Բայց Փաշինյանը նաև կատարում է թուրքերի կամքը, իրենց շահերն է սպասարկում։ Ինչու չեք սպասում, որ կփախնի օրինակ Թուրքիա։ Ես կարծում եմ, որ Ռուսաստանի հատուկ ծառայությունները այնպիսի կոմպրոմատներ ունեն Փաշինյանի դեմ, որ նա կամա թե ակամա արդեն Ռուսաստանի ֆիգուրն է։ Ես այդպես եմ կարծում։ Ինչպիսին կարող են լինել այդ կոմպրոմատները։ Ինչու՞ այս հարցերը տալի, որտեղ ժամանակն է, որպեսզի մենք սկսենք բաց խոսել։ Հասկանանք, թե ով ունենք վարչապետի պաշտոնի։ Անձնական բնույթի տեղեկություններից սկսած մինչև քաղաքական մութ անցյալ, քանի որ հեղափոխությունից օրեր անց արդեն մեր հանրապետությունում շշուկներ էին տարածվում, որ Նիկոլ Փաշինյանը հենց ինքը կոռումպացված գործիչ է եւ թերթում որևէ նյութ տպելու կամ հակառակը։ Դե դա լավ բան մնացական է, դա առանց ռուսական հատուկ ծառայ, ամբողջ Երևանը գիտեր, բայց չէ ռուսական հատուկ ծառայությունները։ Ես չեմ խոսում ռուսական հատուկ ծառայությունների ազդեցության մասին, դուք նշում եք, թե ինչպիսի տվյալներ կարող են հրապարակվել, այսինքն մենք գիտենք փաստը եւ բայց վստահ եղեք, որ Հայաստանի տարբեր մարզերում դեռևս հավատում են, որ Նիկոլ Փաշինյանը Հիսուս Քրիստոսից հետո երկրորդ մարդն է, ուստի զարմանալի չի լինի, որ դրան էլ հավատան։ Ես արդեն նշեցի, որ անձնական բնույթի տեղեկատվությունից կամ առհասարակ քաղաքական հանդիպումներից, հեռախոսազրույցներից ինչ որ հատվածներ կարող են հրապարակել։ Մենք շատ լավ հիշում ենք, թե ինչ տեղի ունեցավ, երբ գաղտնալսվեց Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության տնօրենը եւ դրանից առաջ լուրեր էին պտտվում, որ Նիկոլ Փաշինյանին ամեն դեպքում հարցրել են, թե պատճառը որն է Ռոբերտ Քոչարյանին կալանավորելու։ Բնականաբար նա իր այսպես մանիպուլյացիաներով փորձել է տակից դուրս գալ իրավիճակի, որ ես մեղավոր չեմ եւ այլն, սահմանադրությունը եւ այլն։ Դե հնարավոր է, մենք տեսնում ենք, որ այո, Նիկոլ Փաշինյանի բարակը։ Եվ այդ ձայնագրությունը հայտնվեց, որպեսզի Փաշինյանը ամոթով գնա, հասկանալու համար, որ գիտեն, որ ինքն է մասնակից։ Հենց մի կոմպրոմատ էլ հենց ԱԱԾ տնօրենի ձայնագրությունն է, գաղտնալսումն է, ներեցեք։ Ուստի ռուսական հատուկ ծառայությունները կարծում եմ Հայաստանի Հանրապետությունում ինչ որ պլան իրականացնել կամ ինչ որ օպերացիա ծրագրել, որևէ խնդիր չի ներկայացնում։ Հնարավոր կլինի հայկական ամենամեծ համայնքը ունեցող երկրի տարածքում ապահովել Փաշինյանի անվտանգությունը։ Հնարավոր կլինի, միգուցե Մոսկվան դառնա որպես տրանզիտ Փաշինյանի համար այլ տեղում ապաստանելու, օրինակ Յանուկովիչի համար չդարձավ, ինչու պետք է Փաշինյանի համար դառնա։ Դե դա հետագան ի վերջո այստեղ պետք է պատկերացնել, դուք կարծում լավ պետք է տեղեկացնել գաղթի ծառայությունների պատմությանը, այդպիսի տեղեկությունների տիրապետող մարդկանց որևէ մեկ չի թողում գնալ իրենց հակառակորդ երկրների կամ տարածաշրջանների տարածք։ Պատկերացնում եք Փաշինյանը հայտնվի արևմուտքում եւ պատմի, թե օրինակ Ռուսաստանի հետ ինչ պայմանավորվածություններ է ունեցել, ինչեր է եղել։ Դե օրինակ օվկիանոսից այն կողմ, այսինքն արդեն Ամերիկայի Միացյալ Նահանգների ազդեցության գոտում, ավելի շատ հարավային Ամերիկայում կան երկրներ, որոնք կարծես թե այսպես ամբոստանում են ԱՄՆ-ի դեմ, բնականաբար ռուսները օգտվում են իրավիճակից, տրամաբանական է եւ որոշ հարավային Ամերիկայի որոշ երկրների հետ ունեն բավականին սերտ հարաբերություններ, ուստի դեպի սցենարով կարող է լինել։ Կարող է սցենարը տանել անգամ Նիկոլ Փաշինյանի ոչնչացմանը ֆիզիկական։ Ես հենց դրան ուզում եմ շնորհակալ եմ, որ դուք բացեցիք թեման։ Կամ փորձագետներ այստեղ մեր տաղավարում խոսում են նաեւ նրա մասին, որ քաղաքական գործիչներ, որ Փաշինյանը գործը կատարելուց հետո կարող է սպանվել
Ընդհանրապես պատմական իրողությունները ցույց են տալիս, որ այդպիսի բազմաթիվ դեպքեր են եղել, երբ որ որևէ կարևոր process է եղել, որևէ մի պետության նկատմամբ դավաճանություն է տեղ ունեցել, պատերազմներում պարտություն է եղել եւ այդ ամբողջ process-ի հիմնական թիրախ դարձած անձը, այսօր գիտեք որ Փաշինյանը հիմնական թիրախն է, ինչպես դուք եք պնդում, ես եմ համոզված որ ինքն է դավաճան, բայց մենք պետք է ընդունենք որ բացի իրենից այլ գործող անձինք են եղել, որոնց մասին միայն ինքը կարող է իմանալ։ Այդպիսի գործիչներին լիկվիդացնում են։ Շատ ինֆորմացիա է տիրապետում, այո, հնարավոր է ձեր նշած սցենարով ընթանա, քանի որ ես մոտավորապես այսպես պատկերացնում եմ, թե ինչ ծավալի ինֆորմացիա կա Նիկոլ Փաշինյանի գլխում, իսկ նրան ֆիզիկապես ոչնչացնելուց հետո բնականաբար ամբողջ մեղքը կարելի է բարթել նրա վրա, որ նա դավաճան է եւ այլն եւ մատուցել հասարակությանը։ Այսինքն ըստ էության ես ինչու եմ սա ասում, ինչու եմ այս թեման շատ ծանրանում սրա վրա։ Սա կարծում պետք է ուղերձ լինի նաև Փաշինյանի համար։ Գուցե ինչ-որ բանի կկարողանա հետ կանգնել, հասկանալով որ իր համար էլ շատ տարբերակներ չեն ունեցել, որովհետև դիցուք եթե Փաշինյանը անգամ զրկվում է իշխանությունից, դուք գիտեք արդեն հակառուսականության սերմերը բավական շատ պարարտ են Հայաստանում, Հայաստանի հողը պարարտ է հակառուսականության համար, եթե Փաշինյանը իշխանազրկվում է եւ համարում է միևնույն ժամանակ դավաճան եւ ապաստան է ստանում Ռուսաստանում, դուք պատկերացնում եք ինչ հակառուսականության ալիք կբարձրանա Հայաստանում եւ ինչքան հեշտ կարելի է սնուցել այդ process-ը, ասելով որ տեսեք, փաստորեն Արցախը հանձնել են ռուսները Փաշինյանի ձեռքով եւ նրանք էլ պահում են նրա անվտանգությունը եւ երբ որ ես սա եմ դիտարկում, ես օրինակ գալիս եմ այն մտքին, որ այն մարդիկ, որոնք Փաշինյանին բերել են, իրենց համար միակ ելքը մնալու է իրեն ֆիզիկապես լիկվիդացնելը։ Հարգելի Բորիս, մենք շատ հաճախ պարզապես մոռանում ենք, որ հասարակության գրեթե 5 կամ 10%-ը, հա, մոտավորապես, որ այդ կարգի անալիզի կարող է ենթարկել իրավիճակը, քանի որ մինչ այժմ Նիկոլ Փաշինյանին հանդուրժող հասարակությունը բնականաբար ինտելեկտուալ ոչ այնքան բարձր կարողություններ ունի։ Հնարավոր է նաև այլ սցենար, այսինքն ձերբակալություն կամ, հա, այսինքն ես կարծում եմ Նիկոլ Փաշինյանը արդեն ինքը իր գլխի գալիքը գիտի, արդեն կանխատեսել է, որ չի մարսելու այս ամենը, որովհետև Փաշինյանը մեկ խաղում էր արևմուտքի կողմից, հետո ռուսների եւ բնականաբար որևէ մեկը չի հանդուրժելու այս ամենը։ Շատ տխուր եւ ծանր ավարտ են կանխատեսել։ Որում այստեղ երբ որ մենք ասում ենք, որ Փաշինյանին լիկվիդացնելու վտանգ կա, դա ամենևին չի նշանակում, որ հենց Ռուսաստանն է անում, որովհետև նույն այս process-ի մեջ եղել է նաև Արևմուտքը, եւ մենք գիտենք, որ Արևմուտքն էլ այդպիսի ավանդույթ ունի քաղաքական ղեկավարների սպանության, ի վերջո մինչև այսօր Արևմուտքն առաջատար պետության Միացյալ Նահանգների նախագահի սպանությունը չի բացահայտվել եւ այդպես էլ մնաց։ Դուք հիշում եք Boeing-ի հետ կապված պատմությունը, որ կորել էր Իրանում, հետո գտնվեց եւ այլն։ Մեկ օր հետո Նիկոլ Փաշինյանը կասկածի տակ դրեց Իսկանդերի ուժը, հա, փորձեց վարկաբեկել ռուսական արտադրության զենքերը։ Ես կարծում եմ, որ Նիկոլ Փաշինյանը ոչ թե երկակի, այլ անգամ երակի գործակալ է, քանի որ կատարում է բոլորի կամքը Հայաստանը մասնատում։ Ռուսերեն ասած տրայնիկ ենք։ Այո։ Հետաքրքիր իրավիճակ է, բայց այստեղ նաև տաղանդավոր պետք է լինել, որ կարողանաս միևնույն ժամանակ բոլոր գերտերությունների համար խաղացող եւ գործակալ լինես։ Դե փորձը ցույց է տալիս, որ տաղանդավոր է, որովհետեւ տեսեք, օրինակ Հայաստանում հիմա բոլորս լավ գիտենք, որ գոնե ճանապարհներին լայնածավալ շինարարական աշխատանքներ են ընթանում։ Հասարակ քաղաքացին երբ երթևեկում է, նրա մտքով չի էլ անցնում, թե այդ գումարները որտեղից, ինչի համար են եկել եւ դա մարվելու է այդ պարտքը, այդ Եվրամիության տրամադրած միլիարդավոր դոլարները, քանի որ 30 տարի մարդիկ օգնել էին, հա, այդ անընդհատ կրկնվող պոպուլիստական թեզերից, ստերից եւ գոնե երթևեկելու նորմալ ճանապարհ ունենալու պարագայում կարող են ինչ-որ առումով, հա, ենթագիտակցորեն նել պետական դավաճանի։ Այսինքն ժողովրդին ընդհանրապես ասֆալտներ պակասում։ Չէի ուզենա վիրավորել, բայց եթե փոքրինչ անկեղծ խոսենք, բնականաբար ինչպես գիտեք, կեցությունն է որոշում գիտակցությունը, ուստի եթե ժողովուրդը 30 տարի լավ չի ապրել, բնականաբար այլ արժե համակարգի կրող է եւ չի կարող խոսել մարդկային վեր գաղափարներից, արժեքներից, հայրենիքից եւ այլն։ Փաշինյանը ելք ունի իր իսկ համար պատրաստած այս սցենարներից։ Ես կարծում եմ, որ ոչ, Փաշինյանը
եւ Ռուսաստանը եւ Արևմուտքը, ինչպես նաեւ Թուրքիայի ափի մեջ է, քանի որ տեսեք, ինչպես դուք նշեցիք, շատ հետաքրքիր իրավիճակ է Փաշինյանը բոլորի խաղացողն է բացի Հայաստանից, այսինքն մերթ կատարում է ռուսների կամքը, մերթ Արևմուտքի, մերթ թուրքական աշխարհի եւ դժում ենք մենք բոլորս, բայց նորից եմ կրկնում, պետք է սթափվել, չմոռանալ անցյալը, որովհետեւ 90-ականներին տեսեք Ադրբեջանը կապիտուլյացիայի ենթարկվելուց հետո 20-25 տարի հետո զինեց բանակը Եթե պետք է մնալ Ադրբեջանը 20-25 տարի մի կողմ դրեց ժողովրդավարությունը, այդ արևմտյան գրանտերը, այդ գրանտով սնվող կազմակերպությունները, որոնք մինչև 2018-ը իրենց համապատասխան տեղերը պատռում էին որևէ իրավունքի խախտման համար, բայց հիմա ոստիկանները հրապարակային կանանց են ծեծում, բռնություն են գործադրում անգամ անչափահասների նկատմամբ այդ գործիչները իրավապաշտպան կոչվողները ասում են, որ իրավաչափ են ոստիկանության գործողություն։ Դե տեսեք, մենք ինքներս մեզ հարց տանք, պատրաստ ենք ապրել Շուշին հադրութը կորցնելուց այսպիսի խայտառակ պայմաններում, հա, պատրաստ ենք ամոթով մնալ, թե թասիվը պետք է արտանա մեր մեջ եւ թեկուզ 10 տարի հետո, 20 տարի հետո, 30 տարի հետո հետ գրավենք, ազատագրենք ավելի ճիշտ Շուշին հադրութը եւ հայ ժողովրդին պատկանող տարածքները։ Հասկանալի։ Շնորհակալ եմ պարոն Մնացականյան, մեզ հյուրընկալելու մեր հարցերին պատասխանելու համար։ Մենք կշարունակենք նաև հետագայում եւս ցած հրավիրել եւ տարբեր այս ընդհանուր process-ների նկատմամբ ձեր մեկնաբանությունները ստանալ։ Ես հիշեցնեմ, որ զրուցում էի քաղաքագետ Լևոն Մնացականյանի հետ։ Ստեսություն կհանդիպենք։